Русерен 3-րդ դասարան դաս 12. Ай да клоун. Знаешь, кто он? Этот клоун буква К. Ահա, ծաղրացուն։ Գիտես ով է նա, այս ծաղրացուն կտառնեմ։ Վարժություն 1. Прочитаем слитно. Картում ենք вар. В этой сказке над ним в океане, на диване, на печке։ Վարժություն 2. Прочитаем парами. Картում ենք զույգերով։ Огромный кот, старший кот, маленький кит, домашний кит, морская гладь, озерная гладь. Научимся читать стихотворение небылицу. былицу». Карт Албана Кот и кит. В этой сказке нет порядка. Что ни слово, то загадка. Вот что сказка говорит: жили били кот и кит. Айс հեքիաթու չկա կարգու կանոն ամեն բառը հանելու կեմ ահա թե ինչ է ասում հեքիաթը ժուկով ժամանակով ապրում էին կատուն եւ կետը կոտ ագրոմնի просто страшный կիտ был маленький домашний կիտ մյաուկл կոտ փхտել կիտ կ купаться не хотел կատուն մեծ էր པարզապես Սարսափելի։ Կետը փոքր էր, ընտանեկան, կատուն կետը մղავում էր, ջուր էր բաց թողնում։ Կիտ կուպացը нихաթել։ Կետը լողալ չեր ուզում։ Կակ ագնյա воды боялся, кот всегда над ним смеялся։ Ինչպես կրակից վախենում էր ջրից, եւ կատուն նրա վրա միշտ ծիծաղում էր։ Վրեմիա так проводит кит Ночью ходит, днём не спит. Кот резвится в океане, кит разлёгся на диване. Այսպես ժամանակ նստածում է կետը, դիշերը քայլում է, ցերեկը քնում, իսկ ապտուն լավը զվարճանում էր օվկիանոսում, կետը պարկում էր բազմոցի վրա։ Любит кот морскую гладь, любит кот на печке спать. Э, сиյում էր կատուն ծովային ամեն ինչը, իսկ կետը սիրում էր վարարանի վրա քնել։ Վարժություն 3. Найдиов стихотворение антонимами։ Գտնենք բանաստեղծության մեջ հականշները։ Спомни и назови другие пары таких слов։ Հիշենք եւ անվանենք նման բառերի Айзы үйեր։ Составим с ними словосочетания и предложения. Трианцով կազումենք բառակապակցություններ եւ նախադասություններ։ Ագրոմնый, маленький։ Мец, փոքր։ Страшный, домашний։ Սարսափելի, ընտանեկան։ Եվ դրանցով կազումենք բանաստեղծ դրանցով կազումենք բարակապակցություններ եւ նախադասություններ վարժություն 4 ադգադայեմ zagadki о героях стихотворения люцуում ենք հանելուկները բանաստեղծության հերոսների մասին памурю плевёт великан над великаном фонтан цови меч логում է հսկան նրա վրա կ ցայտաղբյուր Махнатинки, усатинки, молоко пьёт, в песенки поёт. Մազմզոտ է բեղերով, կաթ է խմում եւ երկեր երգում։ Վարժություն 5. Ռազգադայմ ռեբուսսը։ Լույցում ենք ռեբուսները։ Սա ինքնուրույն կլուծեք։ Ռեբուսի լուծման կառկը կարծում եմ գիտեք։ Եթե նկարից հետո դրված է երկու տողակետ նշանակում է տվյալ բառի վերջին երկու տառը չենք կարդալու օրինակ տվյալ դեպքում պատկերված է կարովա նշանակուվ վերջին վա տառերը չենք կարդալու այնուհետեւ պատկերված է, է լևը եւ գրված է አտառը նշանակում ենք կարալևա վարություն վեց շտո վտիխատвореնի ն բիլիցի կոտ ኢքիթ ፔሪፑտանա izmenim Набилиться так, чтобы все стало плавным. Изменим набилиться так. Важитум что в стихотворении небилиться код и кит перепутано. Изменим небилиться так, чтобы все стало правильным. Код евкит бана ставтютян меч. Иначное ирьяр харневад. Похенька меньше импресс ворпесия меньше дарна чист. Важу Прочитаем. Назовем слова, в которых есть звук к. Картуменг, воронцум как к Не с места. Котенку приказала кошка. Не с места. Посиди один. Приедут гости из деревни. Бегу я в рибний магазин. Еще виднелся хвост кощащий, и кошка набирала ход, когда из норки вышли мышки, Котенки взяли в оборот. Они дразнили, схохотали, высасывали языки, за лапы котика хватали, давали бедному щелчки. Котенок плакал от обиды, держался из последних сил. Не с места мама приказала, котенок с места не сходил. Ա փոքրիկ կատուին 마йրիկը պատվիրեց։ Տեղից է չշarjվես, նստի տեղը։ Շուտով հյուրեր են գալու գյուղից, ես գնում եմ ձկան խանոթ։ Դեռ չեր վերադարձել։ Դեռ 마իրը փոճը տանից չեր քաշել, երբ կատվի վրա հարցակվեցին։ Մներից դուրս եկան մկնիկները։ Կատվին շրջեցին ծաղրեցին ծիծաղեցին լեզուները հանեցին նրա թաթից բռնեցին քաշեցին թուշիկներին խփեցին փոկրիկ կատուն լաց եղավ ամոթից բայց պահեց մայրիկին տված խոստումը վերջին ուժերով տեղից չշարժվես ասել էր մայրը եւ կատուն տեղից չեր շարժվել կակ պատրոգումը можно А за главить стихотворением. Айл, կերպ ինչպես կարելի է վերնագրել բանաստեղծությունը։